Իրանցի գեներալ Քասիմ Սոլեյմանի իսպանությունից հետո Հայաստանում ծավալվող քննարկումներում, թեև ոչ միայն Հայաստանում, բավական հաճախ հնչում է հարցը, թե արդյոք տեղի ունեցածը կհանգեցնի երրորդ աշխարհամարտի. Երրորդ համաշխարհային իմաստին խոսվում է աշխարհում ռեգիոնալ որևէ կոնֆլիկտի կամ ուժային կենտրոնների դիմակայության սրացման ցանկացած պարագայում. Հասկանալի է, որ ժամանակակից կոնֆլիկտային աշխարհում հանրությունները հարցի վերաբերյալ դարձել են չափազանց զգայուն։ Գեներալ Սոլեյմանի իսպանությունն ու դրան հաջորդած փոխադարձ հռետորաբանությունը հասկանալիորեն դառնալու էին երրորդ համաշխարհայինի մասին նոր խոսակցությունների առիթ։ Դրանք սակայն թերևս ժամանակավրեպ են, այն պարզ պատճառով, որ երրորդ համաշխարհային պատերազմը սկսվել և ընթանում է։ Պարզապես գուցե ոչ այն պատկերացումների շրջանակում, որ հանրությունների գերակշռող մեծամասնության մոտ ձևավորել են առաջին երկու համաշխարհային պատերազմները։ Եթե չկա ուժային կենտրոնների միջև սեփական տարածքներում ուղիղ բախում, դա դեռ չի նշանակում, որ չկա երրորդ համաշխարհային։ Այն արդեն տարիներ շարունակ ընթանում է ռեգիոնալ բախումների հիբրիդային դրսևորումներով, իսկ պայմանական մեկնակետ թերևս հնարավոր է դիտարկել 1989 թվականին Բերլինի պատի անկումը և ԽՍՀՄ փլուզումը, կամ որ նույնն է երկրորդ համաշխարհայինից հետո ձևավորված աշխարհակարգի փլուզումը։ Համաշխարհային պատերազմը թերևս ավելի շատ բնութագրվում է ոչ ռազմական գործողությունների կազմով և աշխարհագրությամբ, այլ այն համաշխարհային մթնոլորտով, որ ուղեկցում է դրանց։ Իսկ այդտեղ առանցքային ցուցիչը թերևս աշխարհակարգային որոնումը կամ ձևավորման գործընթացն է։ Մի բան, որ տեղի է ունենում արդեն տևական ժամանակ և աշխարհը փնտրում է նոր աշխարհակարգի, համաշխարհային համակեցության նոր մեխանիզմ։ Դեֆակտո հենց դա է ներկայում ընթացող երրորդ համաշխարհային պատերազմը, որի ռազմական գործողությունները նույնական չեն առաջին երկուսի հետ, այն պարզ պատճառով, որ երրորդը տեղի է ունենում ժամանակի և տարածության մեջ, առավել ձգված և միաժամանակ տեխնոլոգիապես անընդհատ հեղափոխություն ապրող աշխարհում։ Ըստ այդմ գեներալ Սոլեյմանի իսպանությունը ընթացող այդ պատերազմի մի դրսևորում է, ոչ թե կարող է լինել պատճառ։ Ներկայում աշխարհի առաջ ոչ թե հարցն է, թե կսկսվի արդյոք երրորդ համաշխարհային պատերազմ, այլ հարցը, թե այն երբ կավարտվի և ինչով, ինչ արդյունքով։ Բնականաբար հատկապես հուզող հարց է, թե դրանից ինչպես դուրս կգա Հայաստանը։ Հայաստանն առայժմ հաղթողների շարքում է, Արցախյան թե առաջին և թե նաև երկրորդ ապրիլյան պատերազմը ժամանակի և տարածության մեջ ձգվող և հեղափոխվող աշխարհում ընթացող երրորդ աշխարհամարտի հատվածներ են։ Ընդ որում հայկական հաղթանակը Կովկասի ռեգիոնում փաստորեն դադարեցրել է աշխարհամարտը կամ դրա ռազմական դրսևորումը, այն տեղափոխելով տնտեսակ-քաղաքական հուն։ Առաջին պատերազմից հետո հայկական պետականության և էլիտայի որակական շեղումը հանգեցրեց նրան, որ առաջացավ ռազմական բաղադրիչի վերադարձի ռիսկ, բայց ապրիլյան պատերազմում ինքնիշխան դիմադրությունը չեզոքացրեց այն էապես։ Այդտեղ է նաև թավշյա հեղափոխության արժեքը, հայկական էլիտայի վերափոխում, գործընթացը սկսված է և դրա որակից ու բովանդակությունից է կախված, թե արդյոք Հայաստանը կկարողանա շարունակել Կովկասը զերծ պահել ընթացող երրորդ աշխարհամարտի ռազմական բաղադրիչից, միաժամանակ լուծել իր կենսական խնդիրները։ Նյութի աղբյուր, լրագիր AM։Առաջին լրատվականը հրապարակում է մարտի 1-ի գործով հարցաքնված ՎԿ ԿՂ-ի ցուցմունքը։ Նախաքննության ընթացքում տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների օրերին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի ծառայողները տեղակայվել են կենտրոնական հավաքակայանում։ Ինչ կասեք այդ մասին։ Իմ հիշելով 2008 թվականի փետրվարի վերջերին, 24-ին կամ 25-ին, ես զորամասի հրամանատարի թույլտվությամբ իմ անձնական գործերով գտնվում էի Արթիկ քաղաքում։ Այդ ժամանակ ինձ զանգահարեց մեր զորամասի աշխատակիցներից մեկը, այս պահին չեմ հիշում թե ով, ասաց, որ Ղարաբաղից զորք է գալու հավաքակայան, ովքեր պետք է տեղակայվեն հավաքակայանի զորանոցներում,
Ասացին նաև, որ պաշտպանության նախարարի հրամանով պետք է ողջ պաշտպանության նախարարության անձնակազմը գտնվի զորանոցային պայմաններում։ Հաջորդ օրն առավոտյան գնացել եմ հավաքակայան և տեսել, որ զորանոցում տեղակայված են զինվորականներ, նրանց հագին կար նատովկա տեսակի համազգեստ, նրանցից մի մասի համազգեստի վրա կային ուսադիրներ, իսկ մի մասի վրա բացակայում էին։ Հավաքակայանի աշխատակիցներից իմացա, որ նրանք նախորդ օրը գիշերն են եկել Ղարաբաղից։ Հավաքակայանի Բաքում տեսակայանված մոտ 15 Սատկո տեսակի ավտոմեքենաներ և 5-ից 6 ՈՒԱԶ Վիլիս տեսակի ավտոմեքենաներ, սակայն չեմ հիշում, թե դրանց վրա ինչ համարանիշեր էին տեղադրված։ Զորամասի հրամանատար Անդրանիկ Հակոբյանն ասաց, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ընդհանուր սննդի բազայում տեղյակ են Ղարաբաղից եկած զորքի մասին և պետք է տրամադրեն զորքին համապատասխան քանակի սնունդ։ Ղարաբաղից եկած զորքի ընդհանուր թիվը կլիներ մոտավորապես 300-400 հոգի։ Ես մեքենայով գնացել էի Երևան քաղաքի Արեշ թաղամասում գտնվող Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության սննդի բազա, հրամանատարի կողմից լիազորագրի հիման վրա սննդի բազայից ստացել եմ տեղակայված զորքի քանակին համապատասխան սնունդ և բերել եմ հավաքակայան։ Ես 3-4 օրը մեկ գնում էի սննդի բազա, ստանում սնունդը և բերում հավաքակայան։ Իմ հիշելով, Ղարաբաղից զորքի գալուց 3-4 օր հետո նրանց մի մասը իրենց ավտոմեքենաներով հեռացան հավաքակայանից։ Ես նրանց գնալը չեմ տեսել, ինձ այդ մասին ասացին հավաքակայանի աշխատակիցները։ Նրանց գնալուն նույն օրը մեր հրամանատարն ինձ ասաց, որ ճաշարանին տրամադրեմ սննդի հերմետիկ փակվող թերմոսներ, որոնցով պետք է տաք սնունդ տային զորամասից այդ օրը դուրս եկած զինվորականներին։ Ես տրամադրել եմ թերմոսները, որից հետո իմացա, որ Ղարաբաղից եկած զինվորականների մի մասն իրենց ավտոմեքենաներով դուրս էին եկել հավաքակայանից, գնացել և տեղավորվել էին Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում, և թերմոսներով տաք սնունդն ամեն օր նրանց համար տարվում էր Հայաստանի Հանրապետության կառավարության շենք։ Իմ հիշելով, Ղարաբաղից եկած զորքին նրանց գալուց մի քանի օր հետո տրամադրվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության համազգեստ։ Անդրանիկ Հակոբյանը մեր ծառայողներին մշտապես ասում էր, որ հեռու մնանք Ղարաբաղից եկած զինվորականներից, նրանց հետ ոչ մի շփում չունենանք։ Նշված զինվորականները բոլորը խոսում էին Ղարաբաղի բարբարով, նրանց ընդհանուր տարիքը կլիներ մոտավոր 30-ից 45 տարեկան։ Նրանք ժամկետային զինծառայողներ չէին, իմ իմանալով նրանց մի մասը սպաներ էին, իսկ մյուս մասը պայմանագրային զինծառայողներ։ Ես ընդհանուր խոսակցություններից իմացել եմ, որ Ղարաբաղից եկած զորքի մեջ է նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի տղան, որը կոչումով լեյտենանտ է, սակայն ես նրան դեմքով չեմ ճանաչում։ Դրանից հետո տեղի ունեցան մարտի 1-ի իրադարձությունները։ Նշված իրադարձությունների ժամանակ Ղարաբաղից եկած զինվորականները հավաքակայանից դուրս չեն եկել և մշտապես գտնվել են հավաքակայանում։ 2008 թվականի մարտի սկզբներին ես տեսա, որ հավաքակայան եկավ գեներալ Յուրի Խաչատուրովը, նա հանդիպեց մեր հրամանատար Անդրանիկ Հակոբյանի հետ, միասին գնացին հրամանատարի աշխատասենյակ։ Տեղյակ չեմ, թե այլ անձին գնացել են այդ ժամանակ հրամանատարի աշխատասենյակ, թե ոչ, չեմ տեսել, թե երբ է Խաչատուրովը հեռացել հավաքակայանից։ Նշված զինվորականներն իրենց ավտոմեքենաներով հավաքակայանից հեռացան 2008 թվականի ապրիլի վերջերին, նրանք գնացել են Լուսաբացին, սակայն ես նրանց հեռանալու պահին հավաքակայանում չեմ եղել։ Նրանց հեռանալուց հետո հավաքակայանի ամբողջ անձնակազմը սկսեց կարգի բերել հավաքակայանը, որպեսզի այն պատրաստ լիներ ամառային զորակոչին։ Առաջարկում եմ հայտնել, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի ծառայողները ինչ նպատակով էին եկել Հայաստան և տեղակայվել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կենտրոնական հավաքակայանում։ Ես տեղյակ չեմ, թե նրանք ինչ նպատակով էին եկել Հայաստան և տեղակայվել հավաքակայանում, քանի որ հրամանատարը մեզ բոլորիս ասել էր, որ շփում չունենանք նրանց հետ, այդ իսկ պատճառով ես նրանցից ոչ ոքի հետ չեմ շփվել։ Առաջարկում եմ հայտնել, թե ով էր ղեկավարում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կենտրոնական հավաքակայանում տեղակայված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի ծառայողների գործողությունները։
Ընդհանուր ղեկավարումը չգիտեմ, թե ով էր կատարում, չեմ տեսել, որ ինչ-որ մեկը կոնկրետ հրահանգներ տար Ղարաբաղից եկած ամբողջ անձնակազմին։ Առաջարկում եմ հայտնել, թե Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կենտրոնական հավաքակայանում տեղակայված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի ծառայողներին հավաքակայանի զինանոցից կամ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերի զինանոցներից զենքեր տրվել են, թե ոչ։ Հավաքակայանը այդ ժամանակ զինանոց չի ունեցել, ես չեմ տեսել, որ նրանց զենքեր տրամադրվեն։ Ընդհանուր խոսակցությունից ես լսել եմ, որ նրանք իրենց զենքերն իրենց հետ բերել են։ Առաջարկում եմ հայտնել, թե ՀՀՊՆ կենտրոնական հավաքակայանում տեղակայված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի ծառայողները հավաքակայանում գտնվելու ընթացքում ֆինանսավորվել են, թե ոչ, եթե այո, ապա ում կողմից։ Տեղյակ չեմ, նրանք ֆինանսավորվել են, թե ոչ։ Առաջարկում եմ հայտնել, թե ձեր անձնակազմը հավաքակայանում տեղակայված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի ծառայողների հետ առնչվում էր, թե ոչ։ Վերջիններս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի ո՞ր զորամասերի ծառայողներ էին։ Ինչպես արդեն նշեցի, մեր հրամանատարի պահանջով հավաքակայանի աշխատակիցները չեն շփվել Ղարաբաղից եկած զինվորականների հետ։ Հրամանատարի ասելով, ինչպես նաև ընդհանուր խոսակցությունից, իմացել եմ, որ նրանք եկել են Ղարաբաղից, սակայն թե ո՞ր զորամասերից տեղյակ չեմ։ Տեղեկություններ են ստացվել այն մասին, որ հավաքակայանում տեղակայված ԼՂՀ-ՊԲ ծառայողների կողմից անվտանգության ապահովում է իրականացվել նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում և նախագահական նստավայրում։ Ինչ կասեք այս մասին, նշված վայրեր հավաքակայանից սնունդ տարվել է, թե ոչ։ Ես լսել եմ միայն, որ Ղարաբաղից եկած զինվորականները գտնվել են Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում և սնունդը տարվել է այնտեղ։ Նախաքննության ընթացքում տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ ՀՀ ազգային ժողովի պատգամավոր Սամվել Ալեքսանյանի կողմից հավելյալ սնունդ է տրամադրվել հավաքակայանին Ղարաբաղից եկած զինվորականների համար։ Ինչ կասեք այդ մասին։ Հավելյալ սնունդ տրամադրվել է, սակայն ես չգիտեմ, թե դրանք ում կողմից են տրամադրվել։ Առաջարկում եմ հայտնել, թե նշված օրերի ընթացքում հավաքակայան որ բարձրաստիճան պաշտոնատար անձինք են այցելել, ինչ նպատակով, ում հետ են հանդիպումներ ունեցել։ Ես տեսել եմ միայն Յուրի Խաչատուրովին, ով հանդիպել է մեր հրամանատար Անդրանիկ Հակոբյանի հետ։ Առաջարկում եմ հայտնել, թե դուք կոնկրետ որտեղից և ումից եք ստացել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի զինծառայողների համար տրամադրված սնունդը։ Ես այն ստացել եմ Երևան քաղաքի Արեշ թաղամասում գտնվող ՀՀՊՆ սննդի բազայից, ապրանքատեսակները ստացել եմ տարբեր աշխատակիցներից, նրանց անունները չեմ հիշում։ Նյութի աղբյուր, առաջին AM։